Vy šehre imam fermer im thoh finein. Այսպեն կոպիտ ասած վերահսկում էին իմ անդորը, խաղաղ անցավ։ Արեք բավուման նման դեպքեր։ Չէ, նույնիսկ տեսով ոստիկանություններ դար։ Այսպեն երև այդ մի թանի ժամը բացատայում էին միանշանակ, այսպեն առևանդման օրը, նույնիսկ տեսով Ռոբերտ Մելթոնյանին հարցում եմ, ինչի չտային ոստիկանները։ Էդ էր իր դարձիտով ընտերական խոսելու։ Հարց ուրիշ տեղ տալա։ Չէ, ամբողջ օր իմ ընտերներ ինձ մոտ են եղել, շատ նորմալ է։ Ինչ վերաբերում է եղանատին, դե հա, առավոտյան մի փոքր թրջվեցի, հետո ստիպված, քանի որ այս պահին անձրևանոց չունեմ, այսինքն զողացել էին անձրևանոցը։ Նախորդ գիշերը որ գողացել։ Նախորդ գիշեր բոլոր զույգս զողացել էին, դե այսօր տղաները տվեր են նորից անձրևանոց, բարձրացա այն տանի թիտավ, որպեսի չթրջվեմ։ Իսկ երբ եք պատրաստում դադարեցնել, թե նման քայլ կլինի։ Առայժմ չեմ մտածել, ի վերջո ես խնդիր եմ դրել, հնարավորինս հասարակությունս սի մտածել է սուրից։ Իմ խնդիրը այն չէր, որ ասեմ, դիտեք, ես հաց հադուլ եմ անում այս պատճառով, չէ, որպեսի հասարակությունը մտածի, որ այս բան խոլոշված ընտրություններին Հայաստանը պետք է դուրս գա, որտեղ սա փակուղի է տանում։ Եվ եթե փակուղի է տանում, դա իմ տարձիկն է, բայց թող իրենք էլ մտածեն, եթե փակուղի է տանում, որն է ելքը, մի գուցե այլ ճանապարհներ որոնում, մետը Ռուսաստանին է խնդրում, մետը չգիտեմ ինչ է անում, մետը տերոր է անում, մյուսը, բայց ես պարծում եմ շատ ճիշտ կլնի այլ ընտրանքային ընտրություններ, այսինքն հասարակություն ինքնակազմատերպելով, մտավորականության ուղերձով ու առաջարկներով գնա այլ ընտրանքային ընտրություններ, սա է իմ պարծը։ Ձեր պահանջը միայն դա է ենթադրել։ Իհարկե, իմ պահանջը Հայաստանին մտածող, Հայաստանի համար սրտացավ մարդկանցից է, իշխանություններից, եթե ես պահանջ ունենայի, մի քիչ աբսուրդ կլիներ, այս տիպի իշխանություններից, հա, եթե պահանջ ունենամ, պետք է այն ինչ որ ինձանից զույգ լողացել են, իրենցից ուզեմ, որովհետև իմ համոզմամբ իրենք են արել առևանդումը եւ մնացած ամեն ինչը, դա կարող է լինել։ Պահանջել եք, ձեր գույքը չեն վերադարձել։ Չէ, բայց իրենք ասեն, մենք են այդ առևանդումը կազմատերպել։ Իհարկե ասեմ, բայց իմ տարձիկը դա է, որ իրենք ասում են։ Պարոն Վարդանյան, բժիշկները նշում են, որ ձեր արյան ճնշման հետ կապված խնդիր կա և փորձում են ձեզ հանգստացնող այդպես ներարկել, դուք հրաժարվել եք։ Դե ես հրաժարվել եմ, որովհետև հացադուլ եմ անում, չեմ ուզում այլ սնուցում իմ օրգանիզմը։ Իսկ առողջականի հետ կապված խնդիրներ հետագա՞մ։ Դե դիտեք ինչ կա, ես չեմ տարծում, որ իմ առողջականը շատ ավելի կարևոր է, քան թե այն խնդիրը, որ ես հետ ապնդում եմ։ Իմ տարձտով այդ խնդիրը, եթե ես կարողանամ մի քանի մարդկանց մոտ ծիլեր ցցել, որոնց սկսեն այս ուղղությամբ մտածել, հարցեր արծարծել, ես մի գուցե համարեմ ինչ-որ բանի հասել եմ։ Ի վերջո դա է խնդիրը, երբ որ հասարակությունը սկսի իր լուծումներն առաջարկել, երբ որ հասարակությունը այդ լուծումներով շարժվելով փորձի ճանապարհ հարթել, հիմա մենք հայտնվել ենք հատուղում ու լուծումներ չկան Հայաստան։ Որն է, ինչ է այս խորհրդանում հայտնված ընդդիմադիր ցուցակությունները, հարց են լուծելու։ Ոչ մի, դուք կարծում եք, որ ոչ մի հարց չեն։ Իհարկե ոչ մի հարց չէ, իրենք նախ փոխդրամասնություն են, ինչպես են ետել դարի, ես չեմ ուզում քննարկել, աստված իրենց հետ, բայց այս հնարավորություններով իրենք կարող են իրենց ընտանիքի, չգիտեմ, իրենց հարազատների, իրեն, լավ ասենք մի քանի տասնյակ մարդկանց հասարակության հարց լուծեցին, բայց իրենք մեծ առումով հարցեր չեն լուծելու։ Տեսեք, թրշտանի հարցը, ցիլուծումը շատ ավելի մեջ չէր, քան թե այս տարիներին ընդդիմության լուծած հարցը խորհրդանում, որ հարցն է լուծել ընդդիմությունը։ Եվ արդյոք ով կթողա, եթե
իշխող ցուցադրությունը կամ ավելի ճիշտ իշխող անձնավորությունը թույլ չտա որևէ հարց իրեն տալու են լուծել կարող է մեծ երկու հարց ասեն թողնում են թող ձեր սրտով լինի բայց ելի նրանց այդ վերևի համաձայնությամբ իրենց խոսքը արժե ճունի խորհրդարան միշտանել բղավեն դրա համար փողոցում է հարցը թրշտանում մաշտոցի կուրատում վաղը թեղոտում դալմայում դա է լինելու հա այս պահին հասարակության լուծման իզատետը լուծման թիրախները եւ հասարակությունը եթե ուզում է այս երկրում փոփոխություններ լինի ինքը իր մտահոգությունը պետք է ուղղորդի այդ ուղությամ որտեղ ինչքան մենք ուժեղացնենք քաղաքացիական հասարակությունը Այսան հետադայում այդ նույն քաղաքացիական հասարակության արդյունքում ձևավորված արժանապատիվ պահանջող քաղաքացին արդեն պատրաստական կլինի կազմակերպելու այլընտրանքային ընտրություններ, բայց վախեցած քաղաքացին այդպիսի թայլերի չի դնա, սա է խնդիրը։ Ինչ է կարծում ձեր հացադուլը, ձեր պահանջը, ծիլեր կտա հասարակության մոտ։ Ես չեմ կարծում հեղափոխություն կլինի։ Շատերը մոտենում են, բան փոխվելու է մտածելով չէ, հեղափոխություն չեմ կարծում, բայց իհարկե որ ես նստում եի հացադուլի, իմ ակնկալիքը հենց դա է, որ դա ծիլեր տա։ Այսինքն նույնիսկ այս աղմուկը, որ մամուլն է անում հերթը, իհարկե լավ է, որ տեղ է հասցնում, բայց իմ խնդիրը դա չէ։ Իմ խնդիրն է, որ դա ծիլեր տա, մարդիկ մտածեն, մտածեն ու եզրահանգման տան, սա է խնդիր։ Ու ի վերջո, ես շատ եմ կարևորում, որ հասարակությունը իր ամբողջ մտահորիզոնը այս պահին ուղղորդի հնարավորինս, ես ճիշտ նորից եմ վերադառնում, որպեսզի հնարավորինս նպաստի քաղաքացիական հասարակության ձևավորման։ Դա է այս պահին Հայաստանի փրկության բալանիներից մեկը։ Շատ շնորհակալ եմ, պարոն Վարդան։